Ողջույն բոլորին, այստեղ 2 րոպե կանգնեմ, խոսեմ 2 րոպե ու գնամ։ Սա կտեղադրեմ ալիք։ Ուրեմն շատ մեծ սխալ եմ թույլ տվել, ժողովուրդ ջան։ Բայց համենայն դեպս պետք է հասկանալ, որ այդ օրերն են։ Մի խոսքով, սկսել եմ 28-ից, ամսի 28-ից արդեն 5 օրվա կանխատեսում եմ արել մինչև ուրբաթ, բայց դուրս է գալիս, որ ամսի 29-ն էր երկուշաբթին։ Ովքեր որ կլսեն, կլսեն, ովքեր որ չեն լսի, պետք է մեկնաբանություններում անիմաստ գրեն, դրա համար լավ կլինի, որ առհասարակ բոլորը լսեն նման տեսանյութերը, որոնք որ ես եմ անում։ Դե իմանալով, իմ հիշելով, որ ամսի 28 երկուշաբթի է, այդպես էլ արել եմ։ Այնպես որ դուք հասկացեք, որ դա մեկ այլ օր է արդեն, ես շաբաթ կիրակի օրվա տեսանյութերում ճիշտ օրերը կնշեմ։ Միայն դե արդեն ես հենց նոր ավարտեցի 5 օրվա տեսանյութերը եւ 5 օրվա տեսանյութերը ամսաթվերը սխալ են, բայց կարևորը նշում եմ, հա, որ ինքը որ օրն է։ Դուք այդպես պետք է հասկանաք, որ հենց այդ օրվա մասին է խոսքը, ոչ թե հենց այդ ամսաթվի մինչև ուրբաթ։ Այսքանը, սիրելիներս, դե ոչինչ, այդպես էլ է լինում, երբ որ չես նայում օրացույցը։ Գիտեք, ամսի 28-ի տեսանյութը չէի տեղադրել, դրա համար էլ այդպես ֆիքսվել էր ինձ մոտ, որ երկուշաբթի ամսի 28-ը։ Դա է միայն խնդիրը, ամսի 28-ի տեսանյութն էլ այդպես մնացել է ալիքում։ Հիմա սա տեղադրեմ, հետո արդեն նա կտեղադրեմ։ Շնորհակալ եմ հասկանալու համար։ Լավ եղեք բոլորդ։